சார், դուք արդեն ծանոթ եք։ Սա ծանոթացի քույրս է, Սարան, իմ կյանքն է։ Սարա դե Սաշի մասին էլ ամբողջովին պատմում եմ։ Շատ սիրուն աղջիկ ունեք։ Սարա։ Որտեղից ես ծանոթ։ Դեռ արի նստենք, տեսնենք քո մաման որտեղից է մեզ ճանաչում։ Նստեք։ Նստեք, Սարա։ Համեցեք, նստեք։ Շնորհակալություն, նստենք։ Սարա։ Ես ինձ շատ վատ եմ զգում, որ ձեզ չեմ ճանաչում։ Ես շփոթել եմ։ Ինձ թվաց կներեք։ Ոչ մի խնդիր։ Ես էլ զարմացա, ճիշտ ասած։ Անկեղծ որ ասեմ, ես շատ լավ հիշողություն ունեմ։ Ու քիչ չեմ մնում կարմրել այն, որ ինձ ծանոթին չի հիշում։ Չէ։ Չէ։ Ինձ թվաց։ Չխմենք։ Կարելի է։ Շնորհակալություն։ Ի դեպ, քիչ մնաց մոռանայի։ Սարա, ինչ է եղել։ Նորմալ է ամեն ինչ։ Սա ձեզ։ Լավ, թող ունես դեռ։ Շատ գեղեցիկ ծաղկեփուն ջան։ Ի դեպ, Սառան էս ծաղիկները շատ է սիրում, շնորհակալություն։ Կարևորը ձեզ դուր եկավ։
Է, պատմի։ Պատմի, տեսնեմ ոնց ես։ Լավ եմ։ Քաղցած չեք, ես օրինակ քաղցած եմ, եկեք մի բան ուտենք։ Հա, ճիշտ եք ասում, համել հրաշալի ռեստորան եք ընտրել։ Մենք ուրախ ենք, որ ձեզ ամեն ինչ դուր է գալիս։ Ինչ կուզես սիրելիս։ Շատ չես նեղվում, չէ՞։ Ընդհանրապես դրա մասին մի էլ մտածի։ Կներեք։ Խմենք։ Իհարկե։ Մեր ծանոթության համար։ Հաճելի է։ Ուզում ես քո համար երգեմ։ Պաստորեն, դու լավ երգում ես։ Ուրեմն ուզում եմ լսեմ։ Գնանք երգենք։ Դե ուրեմն գնացինք։ Սոս։ Լավ տղայա։ Ես հիմա այնքան երջանիկ եմ։ Ուղղակի Սարայի վիճակն այնց մի քիչ անհանգստացնում։ Մնացած ամեն ինչը ես կանջա։ Ինչ ես անում ես։
սիրվում են վար հրաշքներ, որ հավետ հիշվում են շատ եմ նման տես մեծ մագի։ Բրավո։ Ապրես, դե արի գնանք։ Ես չեմ հասկանում, դու ինձ հաշվի չես առնում։ Լավա դու վերցրեցիր։ Ձեր ես առնում։ Մի հատ հանգստացու ինձ լսի, սոս։ Զանգում եմ, չես պատասխանում։ Չէի կարող չզանգել, գիտեի, որ հիվանդանոց եք գալու։ Մի 100 անգամ զանգել եմ քեզ, Սոնային։ Վերջին հույսս էր, որ կպատասխանեք ինձ։ Ես չէի ուզում, որ գայք հիվանդանոց ու ստեղ իմանայք։ Ինչ է եղել։ Էլիզա։ Էլիզա մահացել է։ Սոս։ Լսեցի։ Սաշ, Սարան իմ կյանքն է, իմ ամեն ինչն է։ Ուրեմն իմն է։ Իսկ Սոսը ուր գնաց։ Աղջիկները անհանգստանում էին։ Ինձ կներեք, ընկերոջս հետ է խոսում, շտապեր։ Անիկ, ես ամեն ինչ դուր է գալիս։ Հա։ Դե ապրես։ Ես ու Սաշը որոշել ենք երկու շաբաթով որևից է տեղ գնալ։ Պաստորեն, դու ինձանից առաջ ես ընկնում։ Բայց դու գիտես, որ դες չի կարելի։ Կներես, ես ուղղակի խառնվեցի իրար, քեզանից առաջ ենք կներես։ Ես քեզ ասել եմ, չէ՞։ Ինչքան դու իմ հետևից գաս, մենք այնքան երկար կգնանք։ Սո։ Շատ քիչ ժամանակ է, որ քեզ ճանաչում եմ։ Բայց ես իմ որոշումների մեջ հստակ եմ։ Ու սիրում եմ։ Եթե ինչ-որ նպատակ եմ դնում իմ առաջ, լինում եմ մինչև վերջ։ Դուր ձեռքը։ Ես գիտեմ, որ դուք Սոմայի ամենահարազատ մարդիկ եք։ Ու ես ուզում քեզ ամուսնության առաջարկան։
գտնեմ քրոջս ու հետո տուն կգնամ։ Թող տեսնեմ, որ տանն եմ հանգիստ լինեն, որ իրենց չեմ մատնի։ Լուսան ճիշտ ասում։ Սոնան չի պատկերացնում ինչի մեջ եմ ես, ու ինչ կանեն իմ հետ էլ ու մտերիմներիս հետ էլ։ Կներեք, կարող եմ մի բան խնդրել։ Ասեք։ Կարող եմ մեկ րոպե զանգել։ Լավ։ Ալո։ Ուսո չանջատես, ես եմ։ Ինչ համարից ասես զանգում ես։ Ես հասկանում եմ, դու ինտեղ ասել ես։ Կներես, բայց եթե գան տանդ մեջ դեմ տամ պատին, դու ենք ասես։ Լուս, բայց ես քեզ խնդրել եմ, չէ։ Իսկ դու գիտես քանի հոգեին։ Ես գիտեի, որ այսօր գալու են քո հետևից։ Ես այդ տնից գնացել եմ։ Ես չեմ ուզում Սոնայի մատուցուն անել, չեմ ուզում իրան տեղացնել։ Էլի եմ ասում, եկել էին ու տան մեջ։ Ուր ենք գնում, ես ու ես որտեղա գնում։ Հրապարակ։ Շատ հեռու, շատ հեռու։ Մամայի տարտնացրով, որ գնանք եմ անդանոց։ Արի, դուրս գան դրսում կխոսենք։ Բարի գիշեր, բաս։ Ձարի գնանք։ Հոստացել ես, եթե դու չես գալիս, ես մենակը գնամ։ Վաղը, վաղը կգնանք, առավոտյան։ Կգնանք, հիվանդանոց չէ, ես ուզում եմ գնանք էլ զենստում։ Սար, դու պիտի էլ զայի մոր կողքեր ունես։
Ես գիտեմ։ Ես գիտեմ, որ ինքը սպանեց Էլիզին։ Ես գիտեմ։ Ես գիտեմ։ Սարա։ Ով։ Հետաքնքը։ Եթե ինքը չվախեցներ, եթե ինքը ընտանիքի չսպառնար, եկ ես այդպես բան չերա։ Ես գիտեմ, որ ինքը արեց։ Ինչ ես խոսում։ Հետաքնքը։ Էլիզին ինքն ա սպանել։ Ես հաստատ գիտեմ։ Գնում եմ տուն ու քնեմ։ Գիտես, Սաշ, երկար տարիներ ես քան հանգիստ խղճով չեմ եղել։ Իսկ ով քեզ ասաց, որ տուն են գնում։ Ոնց բա ուր են գնում։ Սպասիմ։ Բայց դու չես ասել, որ տուն չենք գնալու։ Ինչի ասել։ Իմ հետ ես, ինչ կարևոր է որտեղ ես։ Հա, Սոնա ուրախ չես։ Սոնա, ինչ ա եղել քրոջդ։ Լավ, եթե չես ուզում, մի ասա, չեմ հարցնում։ Իմ կյանքում երկու կարևոր բան կա, որ ես քեզ պետք ա պատմեմ։ Մեկը դա է, մյուսը Ինչի՞ տխրեցիր, Սոնա։ Ես չեմ կարող այդ մասին խոսել առանց տխրելու։ 5 տարի հետո քրոջս գտել եմ ու Լավ, Սոնա։ Ավելի լավ է տխուր բաներից չխոսանք։ Եթե ինչ-որ տխուր բան ունես ասելու, ավելի լավ է թողնենք վաղը։ Սաշա, խոր չես թողնում, որ ես իմ մասին պատմեմ։ Ուղղակի կան բաներ, որոնց մասին դու պարտավոր ես իմանալ։ Հետո, Սոնա, հետո։ Որովհետև մի քիչ էր, որ գնանք, արդեն կհասնենք հյուրանոց։ Սարոն մասին էր խոսում։ Ով այդ։ Հենց հիմա ուզում դրա անունը լսեմ։ Խոսա։ Սարա, ով այդ աննասունը։ Խոսա։ Մինչև չասես, ոչ մի տեղ էլ չես գնա։ Խոսա, ասում եմ։ Խոսա, ես դրա անունը պիտի իմանամ։ Թող։ Թող չկպնես ինձ։ Թող չկպնես ինձ, ես զզվում եմ քեզնից։ Հեռու գնա, ինձ չկպնես, զզվում եմ քեզնից, հեռու գնա։ Ով ասա, ես պիտի իմանամ դրա անունը, ասա, ասում եմ։ Հեռու գնա, մոտիկ չկաս ինձ, գնա հեռու։ Լսի, ես պիտի իմանամ, ու հենց հիմա։ Դու ես մեղավոր, որ ես հիմա Էլիզի կողքին չեմ։ Դու ես մեղավոր, որ ես իրան մենակ թողեցի ու եկա տուն։ Դու ես մեղավոր։ Դու ես մեղավոր։ Ես չեմ մեղավոր։ Իրա մենն էր ասում, որ ամեն ինչ լավ է։ Որ չգնամ։ Ես չեմ մեղավոր։ Չես հավատում, Վահա, կհարցնեմ ես իրա մորից։ Չես մեղավոր։ Էլիզն էր ուզել, որ ես գնամ։ Էլիզը, իմ Էլիզը ուզում էր, որ ես գնամ։ Իմ Էլիզը, իմ Էլիզը գիտես դեռ ինչքան պիտի ապրեր։ Իմ Էլիզը պիտի երջանիկ լիներ, իմ Էլիզը աղջիկ երեխա էր ուզում ունենար։ Կտեր պիտի աղջիկ ունենար, գիտես։ Իրա նման սիրուն աղջիկ էր ուզում ունենար։ Ուղակի ուզում էի առանձնանալ։ Ուզում էի մենակ մենակ։
Ուզում եմ իմանաս, որ սիրում եմ քեզ։ Սիրում եմ այն ամեն ինչ, ինչ որ կապված է քո հետ։ Քո ձայնը, քո հայացքը, քո շպիտը։ Ուզում եմ իմանաս, որ միշտ երազել եմ այս ամբողջ մասին։ Ու հենց քո մասին եմ երազել։ Պետի գնանք Էլիզի մոր մոտ։ Ես այդ կնոջ ինչ եմ ասելու։ Ոչինչ։ Ուղղակի դու պիտի իրակող կլինես։ Ասեմ կներես, ասեմ Երանի հետ եկած չլինեի։ Ինչի համար։ Էլիզի իմ պատճառով մեռավ, ես եմ մեղավոր։ Չէ։ Էլիզի ինձ գտնելու համար սկսեց խոսել։ Այդ ժամանակ իմացան, որ սկսել անուններ տալ ու վախացրին, ու դրա համար էլ Էլիզը դեղեր խմեց։ Սարը ինչ կապ ունի։ Ունի։ Դու հիմա շատ լարված ես։ Ճիշտ է։ Ճիշտ է, ես հիմա շատ լարված եմ։ Վաղը կխոսենք։ Ես բաղնել եմ շատ լարված լինելու։ Էլիզի իմ պատճառով մեռավ, ես եկել ստեղ թաքնվել եմ, իսկ ինքը իր կյանքով վճարեց, այդ արդար չի։ Լսի Սար, քեզով ասես, որ Էլիզին վախացրել են։ Դուք ասում եք, որ ինչ-որ քնիչ է եղել, իսկ Մարատն ասում է, որ ոչ մի քնիչ էլ չի եղել։ Ո՞նց ես քեզ զգում, միգուցե դեղ բերեմ։ Չեմ ուզում ես։ Ես ոչ մի տեղ չեմ ուզում, ես չեմ ուզում հանգստանամ ու չեմ ուզում քնեմ։ Լսի, պարկի հանգստացի, դա պետք է։ Իրան գնացել ու վախացրել էին Էլիզին, գնացել ու վախացրել էին։ Ես գիտեմ, որ իրան գնացել էին ու վախացրել էին, Էլիզին էին վախացրել։ Սաղ, մի րոպե ինձ նայ, դու ինչ-որ բան գիտես։ Ինչ եղավ Նոնա, ինչ չես պատասխանում։ Էլի տրամադրությունդ լավ չէ։ Բայց չես մորանում չէ, որ ես ամեն ինչ անում եմ, որ դու մի ժպտաս։ Կներես։ Ինչ ես ենց։ Կներես։ Չեմ ուզում, որ տխրես, որովհետև ես ամեն ինչ անելու եմ, որ մի ժպտաս, որ աչքերդ միշտ փայլեն։ Կարող չէ, մասին ես չեմ մտածում։ Սարան շատ դժվար կյանքով է ապրել, շատ դժվար բաների միջով անցել։ Ու ինքը իմ ամենահարազատ մարդն է այս աշխարհում։ Իսկ էդ որտեղ է եղել։ Դուբայ։ Կներես, ուղղակի մամը շատ դժվար է խոսալ այդ մասին։ Ուրեմն թողմնա հետո, թողմնա մի ուրիշ անգամ կխոսանք։
Սաշ Սարան ուրիշ մարդ է դարձել, ուրիշ մարդ է դարձել, հոգեկան խնդիրներ ունի։ Լավ, վերջ, մի ուրիշ ենք, այսօր մեր ուրն է։ Սար, դու ինչ-որ բան գիտես, ինչ գիտես? Էլիզն ասում էր, որ այդ քննիչի անունով մեկը իրան ասել է, որ չխոսի։ Մեն չես հիմա ինձ ասում էդ։ Իսկ եթե այն ժամանակ ասե, ինչ կփոխվեր։ Էլ ինչ գիտես։ Այդքանը։ Էլ ինչ-որ բան կա, որ ես չգիտեմ։ Չէ, չկա։ Ես իմ այլ չեմ հանգստանում, ես ամեն ինչ կանեմ, որ Էլիզին սպանողները պատասխան տան։ Լսի։ Չեմ լսի, ես քեզ էլ չեմ լսի, ինձ էլ ոչ ոք չի ստիպի, որ ես լռեմ, ես իրանց Էլիզի մահը չեմ ներելու։ Չեմ ուզում կեզից բաժանվեմ, բայց գնա կզանգեմ։ Չմոռանաս, որ քեզ շատ եմ սիրում։ Ես կուզեի Էլիզեստում միասին գնայինք, ուղակի ենտեղ շատ մարդ կա, վախում եմ անանգստանաս, հետո պիտի Մարատին տեսնեմ։ Նորմոլ ամեն ինչ, խոսք եմ գալի շուտ վերադառնալ, հմ? Հանգիստ ես, չէ? Հա։ Դե ժպտա։ Thank you.
Ասա։ Եթե դու փորձես սոսի ինչ-որ բան պատմել իմ ասածներից կամ քո անմիտ քայլերով վտանգի տակ դնես սոսի ու մեր խոհի անկա, ես քեզ երբեք չեմ ների լսում, ես։ Հանգստաց։ Նայ իմարդ, ես քեզ վստահել եմ, նենց չանես, որ ես էլ Էլիզի նման վարվեմ, դու գիտես, որ ես կանեմ ու հետո քո խղճին կծանրանա։ Ես չեմ ուզում, այդքան աննշան լինեմ, ինչքան ես երկու տարին ապրել եմ։ Սարա քո մոտ ֆլեշկա կա, չէ՞։ Սարան ոնց է։ Լավ չի ահավոր։ Սխալ արինք, որ մոտը չթողինք։ Ավելի վատ կլիներ։ Չեմ կարծում։ Ինչ ավել։ Ինչի համար ես ինձ կանչել։ Մարատ, ասա, ինչի համար եմ ես ստեղ, ինչ ես կանչել։